Ստացար, լավնա իրականության ապտակը։ Ու մի ասա, որ դու կապ չունես, որ այդ դու չես ավիրել եղածը և քամուն տվել կյանքի գնով այդ բերածը։ Ոչ, հենց դու ես լիբերալ սրիկայական լոլոներականների ինքնամուրաց կայլել, անհայրենիք ոչնչությունների հետևից ու նրանց գահին նստեցրել։ Դու ես աստվածացրել ինքնակոչ փրկչին և այսօր արյան մեջ խեղտված ու թշնամուն սորաբար հանձնված հայրենիքը, քո անվերադարձ հեռացած եղբայրներդ և մահամերձ խիղճդ հարցնում են քեզ. Հը, լավ է ամեն ինչ, բա դու գետինը չես մտնում, էլ ինչ պիտի կատարվի և ում տունը պիտի ավերվի ու այրվի, որ դու ուշքի գաս։ Արմի հատել, ինչ չէիր ուզում, ատենց ստացվեց, իսկ ինչ էիր ուզում, որ դեպիլն ու սուտասանը քոկյանքը դրախտի վերացեն, որ գրպաններդ լսնեն իպր քեզնից թալանված փողերով, որ բանակից խուսապես բայց կրվում հաղթենք, բայց այդպես չի լինում, և դու հիմա դատար գրպաններով հայրենիքդ կորցրած, ստորացված, անբանդասալիք ես, գոհ ես արածիցդ։ Մեղավոր մի փնտրիր, հենց դու ես տրորել քո կյանքը և քո երկիրը, դու և հազարավոր քո նմանները, տուգանքներ չվճարող վարորդները, գործը գլխառադանող բանվորները, քո վրա դեղեր ծախող բժիշկները, իրար խապող առևտրականները, իշխանական հետանցքը մտնող մտավորականները, դու ես դավաճանել ինքդ քեզ, հենց այն պահին, երբ որոշեցիր, որ սա կարող է երկիր կառավարել։ Դու լուր դիտում էիր, թե ոնց են ապաղծում քո սրբությունները, ընտանիքը, պատմությունը, հերոսներին, քո ինքնությունը, և վերջում տեսար, թե ինչպես է նաև ծախում քեզ և քո հայրենիքը։ Դե հիմա գնա և ներողություն խնդրիր քո արյուն թափած նախնիներից, որոնցից դու երկիր էիր ստացել, և քո թոռներից, որոնք արդեն քեզնից բան չեն ժառանգում։ Դու փորձիր հիշել, թե որտեղ ես թաղել խիղճդ, ուր ես դեննետել ուղեղը և որ պահին Արարատը սրտիցդ հանեցիր ու հաշտվեցիր նրան սահմանից այն կողմ տեսնելու հետ։ Դու համաձայնվեցիր հայրենիքդ փոխանակել լափի ու հպարտ ինքնահիացմունքի հետ, և հիմա չունես ոչ լափ, ոչ արժանապատվություն, ոչ էլ հայրենիք։ Գնա և մտածիր, ինչպես վերադառնալ Արցախ և Նախիջևան, Արարատ և Անի, Վան և Սասուն։ Մտածիր, ինչպես ապրել ոգով, այլ ոչ դուխով, սերով, այլ ոչ հպարտ։ Մտածիր, ինչպես ընտրազանգվածից դառնալ ազգ, բայց մինչ այդ ազատվիր դավաճան առնետներից, մաքրիր երկիրդ, վերացրու կեղտը կյանքիցդ ու մտքերիցդ, և միգուցե կյանքը հնարավոր լինի շարունակել նոր մաքուր էջից։